Լրագրող Ոսկան Սարգսյանի գրառումը Ադրբեջանցիները գեներալ Մուրադովին խնդրել են, որ հայկական կողմին փոխանցի Տարոն Սահակյանին հուզարգավորեն ինչպես հերոսի։ Դեկտեմբերի 26-ին նոեմբերյան համայնքի ճամանամերձ Ոսկեվան գյուղում կայացավ ավակլեյտենանտ Տարոն Սահակյանի 40-ին արարողությունը։ 31-ամյա Տարոն Սահակյանը Ժայմուկի զորամասի հոկեբաններ, նա զոհվեց նոեմբերի 16-ին մարտական դիրքը պաշտպանելիս նա զորամասի հոկեբաններ, սակայն կամավոր առաջնագիծեր գնացել որպես զի սահմանապաշտպանի։ Երբ ադրբեջանցի զինյալները առաջարկել են հանձնել, ավակ լեյտենան Տարոն Սահակյանը ընդառաջել է նրանց, ադրբեջանցի զին զառայողի համազգեստից փոկելով նռնակային պայթեցրել է։ Գորալով՝ «տղեր կկրակեք»։ Սակայն կրակ չի բացվել։ Այդ դիրքում եղած երկու մայորները իրենց չեն բացել հայս բայի նման։ Տարոն Սահակյանը զոհվել է Նռնակի բեկորների պատճառած երկու վնասվածքներից։ Ադրբեջանական ոչ պաշտոնական կայքերի հաղորդմամբ Տարոն Սահակյանի բայթեսրած Նռնակի զոհվել եւ վիրավորվել է ադրբեջանցի ինն զինծառայող։ Իմսանիկ եղբորը Սամարդզակի որդի Իմընկեր Ջիվան Սահակյանի զավակ Տարոն Սահակյանը բաց դագաղում է։ Մուրադ դեմքին եւ մարմնի վրա խոշտանգման ոչ մի հետք չկան, թեև ոմանք առանց որևէ փաստի հայտարարել էին թե իբր նա խոշտանգվել է։ Բաքվից Տարոն Սահակյանի մարմինը ինքնաթիռով ⴱերած գեներալ Մուրադովը Տարոնի դիակը հանձնելis հայտնել է, որ ադրբեջանցիներն իրենք ընտրել են հայկական կողմին փոխանցել, որ Տարոն Սահակյանը հերոս է, նրան պետք է հուղարկavorալ ինչպես հերոսի։ Տարոն Սահակյանի հայրը, մայոր Ջիվան Սահակյանը պատմեց որտալոնի 6-ամյա ворթին Ջիվանը մի քանի օր առաջ Երեկոյան իրանասել է։ Մայլես ասում է, որ հայրս երկնքում աստղի դարձել։ Ցույց տուր այդ աստղը։ Պապը իր անունը կրող Թորնիկին ցույց է տվել աստղազարդ երկնքում ամենավառ փայլող աստղը։ 6-ամյա Ջիվանը Ոսկեվանի դիպրոցի առաջին դասարանցի է։ Նա դիպրոցից վերադառնալիս айցելունը իր ապպիտնից ոչերու գերեզմանա տնում։ Եռագույն դրոշի ներքո գտնվող հոր գերեզմանին Կերես ման ու ես զերող patins sneakers դնում, ասելով, որ իր հայրիկը քարցել շատ է սիրում։ Տալոնի հայրը՝ Մայոր Ժիվան Սահակյանը 1990-ական մարտերի ակտիվ մասնակից է։ Շնաձին զինվորական թոշակառու է, սակայն հիմա էլ շարունակում է ծառայել։ Տալոնի մեծ եղբայրը, Տալոնի մեծ եղբայր Ռոման Սահակյանը ճարտարապահ զորամասի վlaştի հրամանատար է։ Փոքր եղբայրը Տիգրանը բժիշկական բուհի վերջին կուրսում է, զինվորական բժիշկի դառնալու Տարոն Սահակյանի մայրը, Տիկին Ալբարտը, նրա գերեզմանի մոտ այսօր ասաց, որ Տարոն իր կյանքն ապրեց անվախ համարձակ, նա չէր կարող թուրքին գերի հանձնել։ Վկայություն թե เลզվի সাইթակում, Զանգեցի Քոչարյանիննա առաջինը հարցրեց Վազգեն Սարգսյանը, «Կենթանիա, է, կներեք, հարցրեց թե, Խոսրով Հարությունյանը շփոթվեց։ Հոկտեմբերի 27-ի ահաբեկչական գործողություն 1999 թվական հոկտեմբերի 27-ի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի վրա կատարված հայտնի հարձակումը, որը տեղի է ունեցել հերթական նստաշրջանի կառավարությանը, հարձ և պատասխանի ընդհացքում կառավարության անդամների ներկայությամբ, ահաբեկչության խմբի դաշան գործողությունների արդյունքում զոհվել են Հայաստանի Հանրապետության ԱԺ նախագահ Կարեն Դեմիրճյանը, վարչապետ Վազգեն Սարգսյանը եւ վեց այլ պետական գործիչներ եւ ԱԺ падգամավորներ 8 մարտ Վիրա ովրվել Իսկնա ուն մասը կերևարվել։ Նշված օրը Նաիրի Հունանյանը, Կարեն Հունանյանը, Վրամ Գալստյանը եւ Էդիկ Գրիգորյանը վերջինիս սպիտակ Գազ 24 մեքենայով գնում են Հարավ Արևմտյան Թաղամասի կանալի մոտ, այնտեղ է եկել նաեւ Դերենիկ Բեժանյանը, ում նաիրին տեսել է Հերվից եւ նշում է, որ վերջինս Ռաֆ Մագնիշի մեքենայով է եղել Էդիկը Դերենիկին ասում է, որ հետեւի իրենց երկու մեքենաներով մտնելով ազգային ժողովի շենքին վերցնում են զենքերը եւ մտնում շենքը։ 17:00-ի կողմը նրանք մուտք են գործել Աջա դահլիճ եւ մի քանի կրակոց արցակելот։ Այնուհետև նկատելով որ դահլիճի վերջնամասի ձախ կողմից ու նախագահության սենյակի կողմից կրակոցներ են արցակվել, իրենց ուղությամբ սկսել է արդեն անկանոն կրակել։ Այնուհետև անցել է լրագրողների հատվածը եւ նրանց ցանկությամբ դուրս է վերել դեպի ճեմասրահի աչք մասը։ Անի Խաչատրյանը Facebook-յան իր էջում տեսանյութ է տեղադրել եւ դրանից գրել է Lezvisite.com թե վկայություն։ Բարողությամբ աշխատում եք։ Երヴォիտ սկոր պետք իշխանական թիմ իմ քայլականները եւ կային երկու ընդդիմություն՝ Բարգավաճ Հայաստանը եւ Ռուսาวոր Հայաստան քոչակությունները։ Նիկոլ Փաշինյանը առանց Բարգավաճ Հայաստանի, առանց Ռուսาวոր Հայաստանի համազգայնության չէ կարող գնալ արտահերթ խորհրդանական ընտրությունների։ եւ առաջինը նրանք էին, որ ձեր կսղմեցին Նիկոլ Փաշինյանի հետ եւ տվեցին իրենց համազգայնությունը, որովհետեւ ասած Երավելում յերթքնանջած յետասարքների արիամ որա ձևավորվի այս խորհրդան Եթե մաբը սպորտսինգը դա գցել ուրիշի գրպանը Ռոբերտ Կոճարյան, ես եկի դեմ հարապետական։ Նրանք ヴォльвиցը, ヴォльвица ոչ ուժ ունենին, ոչ լացակ ունենին, երկիրը տանելու խորտայանական, արտահայտ խորտանական ընդրդումների։ Միայն եւ միայն բարգավաճ Հայաստանի եւ լուսավոր Հայաստանի, որ կարող է Նիկոլ Փաշկյանի դեմ համազայնությամբ երկրում այդ պրակտիկորեն հողը պատրաստել արտահայտ խորհրդանական ընտրություն։ Իհարկե, դրան ցուցակեր կային ուրիշ բաժաններ, ասենք երկրի խորհրդարան, նախագահը Արմեն Սարգսյանը նույնպես աջակցում էր արտահայտ խորհրդանական խորտ արտահայտ խորհրդանական ընտրությունների կազմակերպելու թեման։ Որոշ ինդեմատներ կը բանային ինդիմություն նույնպես միասին ցկեսեն Կորիենտ համակայիքի թեզ առաջ տանել։ Բայց ոչն աճվում է, ճշվում է, եթե բարգավաճ Հայաստանի եւ լուսավոր Հայաստանի չսեղմեին Նիկոլ Փաշինյանի ձեր կխորհարանու հարցային քորթանական ընտրություններ տեղի չունենալու։ Եթե իշխանությունք էին որ համաձայնեցին, որ եթե Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, իրենք voirsը ֆակտացու չէ առաջադրելու եւ երկիրը երկուակամ Նիկոլ Փաշինյանը չինք դուր չընդրի եւ խորտանը կլուծարվի ու տեղի կունենան այդ խորտանական ընտրությունները։ Նիկոլը քաղաքական բարոյականը, քաղաքական բարոյականի չէր գալի քաղաքական բարոյականության վերաբերվել։ Շատ թեշ կարելի է, ըստ ասած, բանակցությունները սկսել Ա, այդ քայինին կայլիս ծուրջի կած պատգամորների այդ ովքեր դժգոհ էին իրավ ստեղծած իրավիճակից բավարար ստեղծել ձեգնել մեկուսը 1/3 այդ ծրագրությունները որոնք հաջեշտային մեկ այլ տեխնացի ներկայացնելու համար եւ Նիկոլ Փաշինյանի օրաժարականից հետո ներկայացան մեկ այլ տեխնաացու եւ Նիկոլ Փաշինյանին կողմնեссер կողտարված փաստի դիմաց քաղաքական անբարոյականի հետ վերաբերվել քաղաքական անբարոյականությա ու այդ դեպքում կապակաները կպարտավորվեն կամ Zaintalius technacuin կամ Zaintal Nikol Pashanian-ի կրկին Nikol Pashanian-ին ընտրել։ Առաջին դեպքում ենք ունենայինք մեկ այլ վարչապետ, Խորտանը Չայլուտարվի, մոր վարչապետ կլիներ եւ իրավիճակը կարող էր փոխվել։ Երկրորդի դեպքում քաղաքական ճգնաժամը, որը կար կշարանակվեր 7-րդ խորհրդան, եւ ավերի կսրվեր եւ ավելի հող կպատրաստվեր փողոցով իշխանապահություն համար։ Բայց նրանք իմսավ այսինքն Nikol Pashanian-ի ձերկը քաղաքական ամբարոյականի հետ բարեկամության վերաբերվեցին, չգիտեմ ինչ ուཐող իրենք բացատրել։ Ուի, ես quiero tavreciin հորշանական ընտրությունների։ Հարգելի դիկեն հայրազօրապյան, ասում եմ, ես այն օրը չէի մտածում, որ կարող մի փոքր մինի şey ընդդառնալ, որ ժողովուրդը կգնա ցայն կտա Կրկին ասեն դիկոլ Փաշտանին։ Լավ, սա կամ xsi ste constanta։ Եթե այդպես է, նույնը կարող էին նաե պատկերացնել Ռոբետ Կոշյանը, նույնը Պարոնին պատկերացնել Հարաբետական Կուսակցությունը, նույնը կարող էր պատկերացնել աշխատությունը, որ որևիցը մեկը չէր կարող ցայն տալ Նիկոլ Փաշինյանին Կրկին անգամ։ Բոլորն էլ դուց է սխալվել հավասարապես եւ ընդդեմ արվել այս քաղաքացի խորհթարանը։ Որեմ որից է մեկը միայնակորեն պատասխանատվություն չի կրում սա դրամը։ Բայց եթե դուք գիտեիք, կամ կա նայպ թմսաբեր, որ դուք գիտեիք որ այն ամեն այնի ժողովուրդը չի տալու, բայց օգնելսիկ, որպեսզի այտայտ խորհրդանական ինտերվյուներ լինի եւ ժավովի նոր խորհրդարան դուց է պատասխանատվության տակից դուց ցկալու համար դուք չենելու խորհրդարան մեկ, ուրիշ չկա խորհրդարան, ռանգ պատասխանատվություն կկրեն։ Եվ Հիմա Նիկոլ Պաշտադեին բ գադրում է գոր խորտանում ջուր հարցեր են տալիս բայց հիշենք որ ամիջապես պատերազմից հետո եւ խորտանական նիստը այնտեղին նումի շրջան բոյկոտ է դեղինը ծավալյալ է դա արդեն